Лала Шаабекян 4 года преподает ковроделие в культурно-образовательно-молодежном центре города Нинуцминда. Профессия ковроделия – это ее вторая профессия, которую освоила 10 лет назад. Как рассказывает Лала, раньше почти во всех домах Джавахети были доски и инструменты, и женщины ткали ковры. В настоящее время в нашем муниципалитете почти никто не занимается ковроделием. Горда Гурцева, Сакенцавайн, Збагмукне Ехер, Болорен Таникне Жумпаревье, Асилис Чеев, Сахарви, Етеасим, Болорен Таникне. Има тесек. Са Ехеле Афрусти Мичоц, Чиште, Бацнаев, Ехеле Хокеворажекинге. Уремен Хайоц Айбубинне, Ежели тесек меж математикакан, Айс Бамеро Шехангюнеров, Хайоц Старейже, Мисопатар, մեր խաչագուրգը, ունենք նաև ջավախկյան նախշեր, որոնք ներիվ վերցրած են մեր այս ջավախկում գործված կարպետներից, գորգերից, դրանք արդեն այս տարվա աշխատանքը, և անցյալ տարվա աշխատանքը ներիվ կենտրոնացել են մեր նախշերի վրա, որոնք գործվել են մեր տարածքում. В этом центре учатся ковроделию более 20 учеников от 10 до 18 лет. Кут небольшие по размеру ковры. Кроме девочек есть парни, которые с удовольствием и ходят на занятия. Здесь ткут ковры и карпеты. Ученикам больше нравится работать над коврами. Ես արդեն 3 տարի հաճախում եմ գորգագործությանը, ինձ հետաքրքրել էր, թե ինչպես են այն գործում, ինչպես է ստացվում գորգը. Ես իմ ցանկությամբ եկա, գրանցվեցի և արդեն 3 տարի հաճախում եմ, սիրով եմ հաճախում գորգագործությանը. Ես գալիս եմ շաբաթական 3-4 օր, ինձ համար շատ հաճելի է այս գորգը. Ես նաև գիտեմ կարպետ, բայց ավելի շատ ինձ դուր է գալիս այս գորգը. Ես արդեն 3 ամիս է ինչ հաճախում եմ գորգի և շատ հաճելի է ինձ համար. Ես իմ կամքով եմ հաճախել և շատ գեղեցիկ գորգեր ենք գործում։ Սովորում ենք կարպետի վրա, բայց ինձ համար ավելի հաճելի է գորգը։ Ковровое искусство армянских народов многообразно и богато. Все узоры имеют свои значения. Ուրեմն, սկզբում պետք է մենք հենքը կատարենք, այստեղ հենքն ենք անում, հենքը սա հենց կատարվում է բամբակի թելով, սա բամբակից թել է, հատուկ թել, ուրեմն իրա վրա սկսում ենք սկիզբը, գործում ենք կարպետը, շղթան, հետո սկսվում է գորգի հանգույցների կապումը, հանգույցը կապում ենք զույգ թելի վրա, մեր հայկական գորգերը միշտ զույգ թելի վրա է գործվել, դրանով մեր գորգերը տարբերվում են արևելյան գորգերից, զույգ թելի վրա անում ենք հանգույցը, զույգ թելի վրա, ուրեմն միջնաթելերով, ուրեմն մեկ այսպես իհարկե փոխելով մեր բաժանիչ փայտը, սա բաժանիչ փայտ է կոչվում, երբ վերև ես հանում, թելերը խաչվում են այստեղ, այստեղ խաչվում են և այդ միջնաթելերով ամրացնում ենք կկոց կոչված գործիքով, սա կտուտ է, ժողովրդական լեզվով ասած, բայց մենք ասում ենք կկոց, ես սիրում եմ հայերեն ասել, ուրեմն պետք է կկոցով մենք պայման նստեցնում ենք շարքի հանգույցները, այնուհետև սանդրում ենք, որպիսի խավը գեղեցիկ դուրս կա և մկրատով այդ ավելորդ մասերը ուզում ենք։